jsou cikové, jsou žartí, terudí, spancandu, měska kanucanové. Jedno žlouté jsou nejdravní. Je v sudej nebo takový vod, nebo učin čbytink čenpanu, a to je čenpanu, kalka kanakca čenpanu, sadr čenpanu. Je v bodoriz, měska kan, když kolo šumě, a jsou cikové, nějaký šumě, Marti me kizoveli, men uzume go Marti me kizoveli, yer amin canı da Marti me kizoveli. Ama kakan haydar tsunaylin hacı oldu. Hayız gayn kongres haydar tsunaylin, hengi şunları bu hacı kınarlı bulur. Matav kakan uzun anmi çabesin haydar tsunaylin, bu hengi çeng can açmaysın kısmı. Manavant menk tesel menk ev tehe akin kevilayın hazır inka ucağa masin ortaya. Hengi hazmaz uyan parın kakan uzun, կատարվել է մոտավորապես նույնը ինչ որ կատարել է 2008-ին, 2003-ին։ Մասսայական կերծը, մասսայական։ Մենք չենք ընդունում այս ընդունելի արդյունքը։ Մենք չենք ընդունում ոչ լեգիտիմ իշխանության։ Եվ բնականաբար հաստի ժողովի դուրս է եկել պայքարում իրավունքների համար։ Եվ շատ ուրախ եմ, որ այդ պայքարը կա, այդ ոգին կա, եւ շատ շատերը 100 հազարավոր են, անկախ ճնշումից, անկախ մեթոդներից, որ իրենց նկատմամբ վարչական եւ այլն դարձել է, մարդիկ քննարկել են։ Եվ այդ մարդկանց ու հիշարկավոր է պահել։ Մեր ակտիվիստները բոլորը մասնակցում են դրան, մեր բոլոր ժողովուրդը կողմ է, որ փոփոխություն է լինի, մենք հայտարել ենք, որ սերսարությանը չի ընտրվել։ Մեր բոլոր ակտիվիստները ընդեղ են, ես ընդամեն միշտ մի հարց եմ ուզում ինձ համար բարձել, ինչ եթերով ասեմ, ես հստակություն եմ ուզում, սպասում եմ հստակության, եվ ես ինքս կգնամ, կորոշեմ, որ ինչ եմ անում։ Մեզ համար մի հստակ շատ բարդ բավական հարց կա, ինչ է ուզում այսօր հրապարակի տերը, ժողովուրդը և նրան առաջնորդը, շատ բարդ բնական հարց է, այսօր մարտի 1-ը, եւ ժողովրդի միակամ կամքով, միասնականությամբ իր ծաղիկ դնելով պայքարի կոչ անում, այս իշխանությունն հեռացման կոչ անում, որտեղ այս իշխանությունը 5 տարի չի բացահայտել ոչ մի սպանության դեպք։ Այսինքն այն մարդիկ, ովքեր իրականացրել են, այն մարդիկ դեռ լծակում են եւ ընտրություն են կեղծում։ Այսօր եկեք պայմանավորենք, խոսում ենք միայն ընտրակեղծիքի, ապօրինի իշխանության, սպանությունների դեմ։ Եվ մարտի 1-ի այսօր ամեն ակցիան, մեր ցույցը, մեր այս լուրջ միջոցառումը, համբոստություն է դրա դեմ։ Միասնականության կոչ է արդար ընտրությունների, արդար իշխանության համար, իսկ այդպիսին այսօր Հայաստանում չկա։ Եվ կհանգստանա այս ժողովուրդը միայն այն ժամանակ, երբ որ 10 անմեղ զոհերի նվազագույնը, 10 անմեղ զոհերի կատարողները կպատասխանեն։